աշխատատեղ ստեղծենք Հայաստանում։ Որակյալ եւ մրցունակ հայրենական արտադրանք։ Հաշվառված ենք խոշոր հարկատուների ցուցակում։ Հանդիսանում է բացահայտ առաջատար ներքին շուկայում։ Սեփական արտադրության հումքեր եւ ներկանյութեր։ Սրա մասին կարելի է միայն երազել։ Անհատական մոտեցում յուրաքանչյուր սպառողի համար։ Հարմարավետություն եւ կայունություն մեր գործընկերների համար։ Ստեղծում է կոմֆորտ յուրաքանչյուրիս ընտանիքի համար։ Որակյալ եւ մրցունակ հայրենական արտադրանք։ Ինչպես ծնվեց Էկոպրոֆի գաղափարը։ Դիմեցի իմ տղային Արտուր Դադասյանին եւ Փեսայից Սամվել Վարդանյանին, որոնք Ռուսաստանում ունեին կայացած բիզնես։ Ուշադիր լսելուց հետո ողջունեցին եւ հարգեցին իմ խնդրանքը անպայման Երևանում ստեղծելու նման արտադրամաս, որը մենք անվանեցինք Էկոպրոֆ։ Ուսերին ունենալով վաստակաշատ մանկավարժի կոչում հարուստ կենսափորձ, ընկեր Դադասյանը կանգ չառավ, չգնաց վաստակած հանգստի եւ իր պրպտող մտքին համապատասխան նոր ճանապարհ հարթեց, նոր ուղիներ գտավ։ Սահմանված օրենքները նրանը չէին, նա ինքը ստեղծեց իրենը, որտեղ իր համար չկար սահմանված օրենք։ 1996 թվականին Երևանում արդեն գործում էր մի փոքրիկ համեստ արտադրություն։ Ընդամենը մի քանի տեսակ արտադրանքով։ Հասկանալով, որ բիզնես հնարավորությունները ավելի մեծ են մեծ երկրներում, Արթուր Դադասյանի հետ 1997 թվականի հոկտեմբերին Մոսկվայում հիմնեցինք ներկայիս մեծ ճանաչում ունեցող Իդեալ կոնցեռնը։ Օրերից մի օր հասկացանք, որ յուրաքանչյուր հայի պարտքն է իր հայրենիքում իրեն հասանելի մոմը վառել, հայրենիքին նվիրելով իր էության լույսն ու ջերմությունը։ Փոխանակ անիծելու խավարը, մեկ հատ մոմ վառիր։ Հենց այս միտքն էլ դարձավ ավելի մեծ լայնամասշտաբ գաղափարի հիմքը, որն իրականացնելու պատասխանատվությունն իրենց վրա վերցրին Արթուր Դադասյանը եւ Սամվել Վարդանյանը։ Նրանց աջակցությամբ 2006 թվականի հուլիս ամսին ստեղծվեց Էկոպրոֆ ընկերությունը։ Նպատակս հետևյալն էր, որպեսզի մենք անպայման ունենանք առաջերտին արտադրություն եւ մենք դուրս մղենք դրսից եկող նմանատիպ շինարարական դետալները, որոնք անորակ էին եւ թանկ էր։ Մոտորապես 2 ամսվա ընթացքում ստեղծեցին այդ Էկոպրոֆ ֆիրման, որի տնօրենն եմ առ այսօր։ Ունենալով ընդամենը մեկ հոսքագիծ, շատ դժվար է պատկերացնել այսօրվա արդի հզոր արտադրության առկայություն եւ արտադրական ծավալների այսպիսի աճ։ Սրա մասին կարելի է միայն երազել։ Անվանը բնորոշ ընկերությունը ստանձնեց ստեղծել էկոլոգիապես մաքուր եւ միմիայն որակյալ արտադրանք։ Հիմնել արտադրություն, ունենալ համապատասխան աշխատուժ, ստանալ այն արտադրանքը, որը կարդարացնի նպատակն ու ռեսուրսները։ Համարձակ քայլ էր, բայց եւ իրատեսական։ Ընկերության հիմնադիրների համառության եւ նվիրվածության արդյունքում 2006 թվականի հոկտեմբեր ամսին թողարկվեց մտահղացումների, գծագրումների, երկարատև քննարկումների իրական մոդելը, ընկերության առաջին արտադրանքը։ Ստեղծվել են այնպիսի հոսքագծեր, որտեղ աշխատանքի ճնշող մասը կատարում է ավտոմատ կարգով։ Եվ 2006 թվականի ստեղծված ընկերությունն այսօր դարձել է հարմարավետության խորհրդանիշ։ Կոմֆորտ ապրանքանիշն այնտեղ է, որտեղ սպառողը նախընտրում է բնակարանային ինտերիերը հարդարել բարձրորակ, էկոլոգիապես մաքուր արտադրանքով։ Էկոպրոֆն այսօր կանգնած է ժամանակակից, բարձր տեխնոլոգիաներով զինված, եվրոպական չափանիշներին համապատասխանող, ամբողջական ցիկլով արտադրությունների կողքին։
իր կոնստրուկտորային եւ դիզայներական բյուրոից մինչև զանգվածային արտադրանքի թողարկում եւ սպառում։ Այս ոլորտում առաջատարների կողքին կանգնած ընկերությունն այսօր արտադրում է 100-ից ավելի ապրանքատեսակ եւ ամեն անգամ քանակապես աճող նոր տեսականին գրանցում է հերթական արդյունքը, երբ ուղիղ համեմատական են քանակն ու բարձր որակը։ Իր հանրայդ կոմֆորտ ապրանքանիշով ներկայացված պլաստմասե կախովի առաստաղների, շրիշակների, անկյունակների եւ այլ պարագաների վաճառքի ծավալով ընկերությունը հանդիսանում է բացահայտ առաջատար ներքին շուկայում։ Տարածաշրջանային եզակի ընկերություններից է, որը օգտագործում է սեփական արտադրության հումքեր եւ ներկանյութեր։ Գույների, հումքերի եւ ներկանյութերի համապատասխանումը ստանդարտների ստուգվում է ժամանակակից համակարգչային տեխնոլոգիաներով։ Բարձրորակ նյութերի կիրառումը էկոպրոֆի արտադրանքը դարձնում է հրակայուն, էլեկտրաանվտանգ, երկարակյաց եւ էկոլոգիապես անվտանգ։ Նոր տեխնոլոգիաներն ու մտահղացումները տալիս են իրենց բարերար արդյունքը։ Տարեստարի մեծացնում է սեփական պահեստային տարածքներն ու հնարավորությունները, անընդհատ կիրառելով նորանոր տեխնոլոգիաներ եւ պահեստային կառավարման համակարգեր։ Դասական պրոֆիլների կողքին ստեղծվում են գունային տարատեսակ պրոֆիլներ, որոնք ոչ միայն ապահովում են ինտերիերի ներդաշնակությունը, այլև ձևի եւ կառուցվածքի պարզության շնորհիվ դառնում են հեշտ կիրառելի։ Էկոպրոֆ ընկերությունը ժամանակակից հզոր տեխնոլոգիապես հագեցած, դինամիկ զարգացող եւ ստեղծագործ ընկերություն է, որտեղ արտադրական process-ի հետ կապված ցանկացած միտք կյանքի է կոչվում մեր պրոֆեսիոնալ թիմի աշխատանքի շնորհիվ։ Շինարարության բոլոր փուլերում մենք միշտ առնչվել ենք Էկոպրոֆ ընկերության կոմֆորտ ապրանքանիշի բոլոր ապրանքատեսակների հետ, ջրամատակարարման խողովակներ, քիվեր, լուսամուտակոգեր, շրիշակներ, կախովի առաստաղներ եւ այլն։ Կոմֆորտի հետ կոմֆորտ է աշխատանքը շինարարի համար, կոմֆորտ է սպառողի համար, կոմֆորտ է գործընկերոջ համար։ Սա վաստակած անուն է, վստահության երաշխիք եւ կայուն համագործակցության գրավական։ Այսօր էկոպրոֆն իր ուրույն տեղն ունի միջազգային շուկայում։ Էկոպրոֆը կայուն է նաև ֆինանսական ոլորտում, որի շնորհիվ մեզ վստահում են շատ արտասահմանյան կազմակերպություններ։ Այսօր Էկոպրոֆ ընկերությունն ունի կայացած առաքման համակարգ եւ իրականացնում է կայուն մատակարարումներ ոչ միայն Հայաստանի Հանրապետության տարածքում, այլև Արցախի Հանրապետության ողջ տարածքում։ Ապրանքները արտահանվում են նաեւ այլ երկրներ, տևական ժամանակ է ինչ ընկերությունը հաջողությամբ աշխատում է վրացական շուկայում, իր որակյալ ապրանքատեսակների շնորհիվ հաջողվել է նաեւ մուտք գործել Ռուսաստանի Դաշնության եւ Ղազախստանի շուկաներ։ Հարկային վճարումներով մենք կարող ենք հպարտանալ, որովհետև դա մեր փոքրիկ լուման է Հայաստանի Հանրապետության զարգացմանն ու կայունացմանը։ Հայկական շուկայում ճկուն մարքեթինգի շնորհիվ ընկերությունն առաջարկում է մրցունակ գներ, անվճար առաքում, գրագետ սպասարկում։ Համագործակցում է ավելի քան 700 շինարարության խանութների եւ շինարարական կազմակերպությունների հետ, ինչպես նաեւ խոշոր շինարարության ցանցերի, ինչպիսիք են Նորտունը, Դոմուսը։ Էկոպրոֆ ընկերությունը Decora Group ընկերության հետ սկսել է աշխատել 2015 թվականից։ Միշտ եղել է վստահելի գործընկեր եւ իր ուրույն մոտեցումն է ցույց տվել յուրաքանչյուր գործընկերոջը։ Եղել է միշտ ականջալուր բոլոր ծագած հարցերին, թե աշխատանքային, թե սպառողների հետ կապված եւ ցուցադրել անհատական մոտեցում յուրաքանչյուր սպառողի համար։ Էկոպրոֆ ընկերությունը պատշաճ կերպով կազմակերպում է իր աշխատակիցների հանգստի եւ սննդի ռեժիմը։ Խրախուսում է ամուսնությունները, երեխայի ծնունդը,
գնահատում է յուրաքանչյուր աշխատակցի հաջողություններն ու նվիրվածությունը։ Այսպիսին է Էկոպրոֆ ընկերության պաշտոնական այցեկարգի բովանդակությունը։ Ոչ պաշտոնականը սկսվում է այնտեղից, որտեղից սկիզբ է առնում հայրենիքի պաշտպանի նկատմամբ սերն ու հոգացությունը։ Օրինաչափ է, երբ զինվորը պաշտպանում է հայրենիքը։ Օրինաչափ պետք է լինի նաև ժողովրդի բարի կամքի դրսևորումը իր զինվորի հանդեպ։ Ամենահիմնական նպատակը, որպեսզի աշխատատեղ ստեղծենք Հայաստանում, որպեսզի հայրը, հայ աշխատավորը իր հացը վաստակի Հայաստանում, իր ընտանիքի կողքին եւ ոչ թե դրսում, լինի իր երեխաների, իր կնոջ, իր բարեկամների, հարազատների կողքին։ Էկոպրոֆը չի բարձրաձայնում, նա գործում է։ Ընկերությունը մեծ պատասխանատվությամբ իրականացնում է Արցախի պաշտպանական երկրորդ եւ երրորդ սահմանագծերի ավելի քան 65 կիլոմետր երկարությամբ ձգվող տարածքի ջրամատակարարումը զինվորին խմելու ջուր մաքուր կենցաղ պարգևելու մեծագույն ցանկությամբ։ Հայրենասիրությունը միայն խոսքեր չեն։ Դա ոչ միայն պատերազմի ժամանակ հայրենիքը պաշտպանելն է, այլև խաղաղ պայմաններում հայրենիքի բարօրության համար աշխատելն է։ Հայրենի երկրին անմնացորդ նվիրվելն է, դա հայ մարդուն արժանի աշխատանքով ապահովելն է և արդյունքում նրան հայրենի հողի հետ կապելն է։ Էկոպրոֆի հիմնադիրների ամբողջ անձնակազմի համար բանակին տված ծառայությունը ընկերության ամենամեծ հաջողությունն է։ Բնականաբար նման վերաբերմունքը գնահատվեց ըստ արժանվույն։ 2017 թվականին Արցախին մատուցած ծառայությունների համար Էկոպրոֆ ընկերությունը պարգևատրվեց երախտագիտության մեդալով։ Այո, հենց այսպես է ապրում Էկոպրոֆը։ Հանուն բարեկեցության, հանուն հարմարավետության եւ ինչու ոչ ընկերության հիմնադիրներ Յաշա Դադասյանի եւ Սամվել Վարդանյանի տված հայրենասիրության դասերով հայրենիքի գինը իմացող լավ ու բարի փորձառու աշխատակիցներով։ Որն է մեր երազանքը։ Ունենալ հզոր հայրենիք, լինել ուժեղ եւ ապրել սիրով։ Մենք հավատով ենք նայում եւ մեր երկրի, եւ մեր Էկոպրոֆի վաղվա օրվան։